Սիճուկը իրանց համար լավ է, էլի, ստամոքսը մաքրում է, ջջումներից ազատում է, այսպես ասած։ Հիմնականում կերի հետ ենք տալիս, աղացած գարի ու թեփին նախ ենք պատրաստում ու տալիս։ Բարի օր, բարի գալուս, դսեղի սարեր շալուդզում ենք Հրաչյայի, Հերմինեի ընտանիքին, նրանց զավակներին Էրիկին և Էդգարին նկարահանելու հետաքրքիր աշխատասեր մարդկանց մասին հաղորդում պատրաստելու համար 2000 մոտ 200 մետր բարձրության վրա ենք, հրաշալի եղանակ է, աշխատասեր մարդիկ, համով հոտով զրույց, գյուղական աշխատանք, էլ կաթ ենք զտում, էլ թել պանիր ենք պատրաստում, էլ խավից ենք պատրաստում, մի խոսքով հետաքրքիր հաղորդում է աշխատասեր մարդկանց մասին, բաժանորդագրվեք, գրեք ջեր մեկնաբանություններ, հավանեք, տարածեք հաղորդումները և տեսեք, թե ինչպես մեր լուսաբացը սկսվեց։ Հրաշալի հաղորդում է, սպասեք այս հետաքրքիր արկածային ճամփորդությանը։ Ամեն քիչ բան չի, ամեն քիչ բան։ Այստեղ իմանալը նախ պետք է դեսիչ ասել համակերպես ամեն ինչի հետ ոչ թե դաստասոր մնաս թողես գնաս սա սիրը մայրա գործ է վախտը ժամը տակ չունյան ձևը արևա տալպուկ տդի կայծակ տդի սելավ տդի Սավայեն դոր չի որ ասես պատերազման տորմուզ եմ նորել ասենք չէ Սավայ տանից պետա պատերազմից ամեն գործը կսպասի բայց կողը չի սպասի նիվան ձևը դարքի կարելի կող չի որ նոր տքնես առավոտ ժամը դրել գործերները սավարտին պրսնեն Ամեն գործ իրան մտքություն է, պետք է ամեն ինչի տիրապետ ես, եթե չտիրապետ ես չես կարանես, կողքից թվում է, թե հա ինչա, հետ գործընթացակ էլ եթե գործընթացը, հիմա որ կանեմ կնկարես, տեսնեմ, որ ինքը շատ բարդ գործընթաց է, անընդհատ պետք է ուշքդ գրեք եմ, եթե մի փոքր աշխատում բարեցείς, անընդհատես կպչա, պարզապես պետք է ժամանակ անընդհատ ես փորձից լսած ունենալու, տեսնեմ ես նոր ժամանակն է, այն ժամանակ ամեն վարքյան սպասի ինքը ուշադրություն է պահանջում, փոքր երեխայի նման կարելի ասել, ամեն վարքյան ուշադրության կարելի իրար խնամքնոց եմ մի փոքր խաղալա որ չստացի շահ փոքրիկան ուշադրության դեպքում կարա ամբողջ օրվա աշխատան չարչարակը մի վարքյանում դուր Ոչ խրախուսեն լավոց հակելի ամբողջով, դրա համար ենք, եթե քո ամբողջով աշխատանքը մի վարքյան դուր ենք ուստեղ մնալու իմաստը չէ։ Դրա համար ենք եկել, որ մեր օրվա հասը բաստակենք, մեկուներ բաղրության, հայթայթենք, որ հանգիստ սրտով կղճով գնանք մեզ համար մեր ամբողջ սեզոնի հաշարանքը բայր։ Միացինքը տպուղոտ տեսնենք։ Բոլորս ենք ուզենք, ինչ-որ միտեղ ասենք նստածել ենք, ինչ-որ մեկն էլ մեզ օգնի։ Մենք ոչ ինչ բանի մասին չմտածենք, բայց տենց բան չկա։ Համաձայն ես։ Պետք է աշխատենք։ Երբեք մեր հույսը ոչ մեկի վրա չենք դնում։ Աշխատում մենք ինքներս մեր արդարացությունով ենք։ Երբեք չեմ ասել, որ ինչ-որ մեկից մի բան ուզեմ, բերեմ, զորագնանք չէ։ Մենք սիրեն ենք մեր դարը քրծինքով, մեր արդարացատանով, մեր հույսանով։ Հարկ ասել, հարկ դող երբեք։ Ես երբեք չեմ դուսուրել իմ տանկից, հուսով եմ չեմ են դուսուրել։ Հարկ ասել։ Ինչեվեր չլեցի իսուտ։
Քանի լիտր եղավ մոտավորապես էս։ 30 Ջան, այս փրփուրը որ տեսնում ես, սա պետքա քաշենք։ Ցանկալի է, պարտադիր չի, բայց որ այս փրփուրը քաշած առնեմ, ջիլը ավելի գլատի ու փայլուն առնեմ։ Եթե սա մեջին մնամա, ջիլը որ թոկին ենք փռեմ, սենց վրեն փոքրիկ չչոտացնեմ, էլի կարելի ասած։ Սա քաշում ենք, որ գեղեցիկ փայլուն ջլեր լինի։ Դա գաղտնիքներ կան, բազմաթիվ։ Շատ անգամ չենք էլ քաշում, ասենք իրիկունները, որ զտում ենք, չենք քաշում, առավոտ արդեն որ վեր ենք կենեմ, Փրփուրը նստում է, դե ինքը կաթա, բայց հիմա որ այսպես քաշենք, ավելի ջիլը գեղեցիկ է ստացվում, ուտելու ժամանակ հաճելի է լինում։ Վաճառում եք թե զուտ։ Հա, վաճառում ենք։ Ցանկացողներ շատ են լինում, բայց հիմնականում չեմ վաճառում, չէ։ Աշխատում ենք մեզ համար։ Մեզ համար։ Իրացնելու խնդիր չկա, որովհետև չեն մշակում։ Հա, իսկապես հիմա ապրուստը նոր ավելը անուրջան։ Հիմա սարերը, որ շրջես կտեսնես, էլի շատ Ներվա քիչերը, Եվրոպան թմամենք, շատ քիչերն են, որ իրենց կաթը մշակում են, Չեն հիմնականում մշակում։ հանձնում են, դրա համար պահանջարկը շատ է, շատ են, ասենք զանգահարը յուղ պանիր գնելու համար, երբեմն լինում է, որ վաճառում են, հա, ոչ կարիքից դրդված, մարդիկ ուզում են, չեմ կարող ներժեմ, ասում եմ, հա, բայց նենց չի, որ կարիքից դրդված վաճառում եմ, Ուղղակի մի տեսակ վաճառելը ժողովրդին ավելի հեշտ է։ Սենց իրանք փողը ունեն ամեն 10 օր, լացավ ունեն, սենց կարող է պահել։ կարգով Մեկ էլ տենաս 1000 դրամ դարավ ջիլը, ավելի էժանացավ։ Հիմա ինչքան է գինը կիլոն ջլի։ Կարծեմ 1200 իմ իմացած տվյալներով, հիմա եթե փոփոխվել է, չգիտեմ, որովհետև վերջերս դիռում էի, ասեցին, որ 1200։ Անքաշպանի Բայց իմաստ չեմ գտնում, էլի այդքան տանջվես, չարչարվես։ շիշկի մեջ Հա։ վառվելով։ Ջրի գին։ Դնենք աղբիվան։ Իրանց կաց, ոտնի, հանի, կաց։ Էդ էլ դունում է ետ։ Մնաց մշակել է։ Չխառնում ենք, լավ խառնելուց հետո մի փոքր վերցնում ենք ու փորձարկում անեմ։ Այ այստեղից երև արդեն ջիլը վրան դնելու ժամանակն է, թե ոչ։ Ինքը որ տաքանում է, աստիճանաբար տաքանալու հետ պետքա փայտի վրա բարձրանա 5 սանտիմետրի չափով, որ արդեն վրան դնելու լինի։ Իսկ ըլնամա որ երրեմ ինքը էփմա, այսինքն դեռ բավականին ժամանակ կա։ Հերբին է, այս ամեն ինչ ումից եք սովորել։ Մայրիկիցս հիմնականում, Որը Վարդենիսից դսեղ հարց է եկել ու այո, մի քանի տարի սար գնալուց հետո արդեն ինչքան իրան տեսնում էի, սովորում էի։ Շատ հաճախակի գնում էի մամայիս, պապայիս մոտ մնամ, տեսնում էի մայրիկս Որ սարներ։ Կեչուտի յախա էին ասում ու եղելա խալյուրթում։ Տեսել եմ ու բավականին հմուտ ինքը պատրաստում իր ինքը։ փորձի, իր սեփական փորձի վրա է սովորել, թե ինքն էլ։ Հա, ինքն էլ սեփական փորձ չէ, տեսնելով, չգիտեմ ինքը իրանց գյուղում պատրաստել է, թե չի Որ պատրաստել, գյուղից Վարդենիսի։ Վարդենիսի, Մաքենից տեսնելով, հիմնականում տեսնելով ենք սովորում։ Հիմա կաթը Այստեղ կաթը
իմ ասած տարբերակն է եռմը, այսինքն սա դեռ շատ բավականին ժամանակ ունի, որպեսզի ճիլ դառնա։ Դրա համար, որպեսզի ճիլը ավելի արագ ստացվի, կարանք դիմենք մի մեթոդի։ Այստեղ ես ունենում եմ թթված շիճուկներ շիշերի մեջ, այստեղ պահում եմ ու որպեսզի ճիլը արագ լինի, ավելացնում եմ կաթի մեջ։ Ինքը թթվածնում եմ կաթին ու հասունացնում։ Հիմա մեր կաթը ոչ հասուն վիճակում ալուկնում է։ Էլի բնական վիճակում շիճուկը չէ, ոչ մի Հա, առանց հավելումների, սա իրա ճլից պատրաստված շիճուկն է, որը որ ես մտցնում եմ շշերի մեջ ու պահում։ Այսպիսի դեպքեր են, որպեսզի ուզում եմ, որ ճիլը ավելի արագ ստացվի, մի փոքր ավելացնում եմ, ինքը կաթը հասունացնում է։ Ինչքան ժամանակում։ Տևում է 1-2 ժամ, բայց այստեղ որպեսզի մենք կարողանանք պեչկի վրա նորմալ խառնենք, կաթը տեսնում եք բավականին շատ է։ Եթե լներ կիսատ կարայի 2 շիշ լցնել մեջը, հիմա 1 ժամ կամ 2 ժամվա ընթացքում արդեն ճիլը կաթը կհասունանա։ Արդեն կգային աստիճանի, որ կարանք։ Իսկ ոնց պետք է, էլի նույն փորձը պետք է անենք գազի վրա, թե։ Նույն փորձը պետք է անենք։ Շատ հաճախ ես փորձում չեմ փորձում, արդեն կաթը տեսնելով հասկանում եմ ժամանակն է, թե չէ։ Մարդկա ասենք մի քիչ կաթից հասկանում է ինչ վիճակում է, ճիլը կստացվի թե չէ, ժամանակն է թե չէ։ Հա, հիմնականը մայրիկս այդպես էր անում, նա երբեք էսենց բաներ չէր օգտագործում, ինքը կաթը տեսնելով կամ շատ հաճախ մի փոքրիկ խմելով հասկանում էր կաթը ժամանակն է վրան դնելու, թե չէ։ Շատ հմուտ միջայլոց ինքը շատ լավ ջիլ պատրաստող է։ Էլ սարք են գնում։ Առողջությունը չի ներեն։ Շատ ուզում, բայց քերից չի թողում, ասում է չէ։ Ինչքան գնացել ես երիկան։ Իրան պետք չի էլ ես սարի ծանր 15 տարի եկել է։ Հերմինե, ձեր տղաների հասակակիցը ոնց որ լինեք։ Հա, շատ հաճախ են ասում ես, չեմ պատկերացնում։ Որ մայր ու տղա եք։ Հա, մի անգամ մի դեպք պատահեց, 2 տղաներիս հետ բանաձև էին գնացել, իրենց համար պետքա կոշիկներ գնեի։ Մի հատ խանութ մտանք, տենց միջին տարիքի տղամարդ էր վաճառողը, երեխին ասեց ինչ տիպի ես ուզում, նկարագրեց, տարավ ցույց տվեց, երեխեն առաջին նստած էր, այդ վաճառողը հագցնում էր երեխի կոշիկը, մեկ էլ ասենց ոտը դրեց գետնին ու երեխեն երեսից նայեց, ասեց մամ, սեղմում ա մի քիչ, այդ վաճառողը ասենց հետ նայեց ու տենց զարման կապրեց էլի, ասեց մամ, երեխեն ասեց հա, մեկ էլ ինձ ասեց, որ չասես չէի պատկերացնում, ինձ թվում էր իրանց մեծ քույրիկն ես դու, այնքան զարմացած էր, որ երեխեն ինձ մամ ասեց։ Իրոք։ Նմանատիպ դեպքեր հաճախ է լինում, չեն պատկերացնում, ասում են չենք պատկերացնում, որ քու տղեն է։ Իարթայենք էլի։ Ուրե մյուս տղան։ Նրա հետաքրքրություններն ուրիշ են։ Դեպի մոլորակից դուրս։ Ինքն էլ մի այլ տիպի է, իր մտածելակերպը լրիվ այլ է։ Մենք ավիացիա ուսումնասիրեցի, ցանկացած բնակավարից տեխնիկայի մասին խոսեցի ժամանակակից։ Ամեն ինչից։ Ինչ ոլորտից ուզում է հարց տաս, ինքը կարա տակից դուրս գա։ Երբեմն չի վարանում էլի, անմիջապես բոլոր հարցերի պատասխանը ունի։ Էրիկը կարա մի քիչ մտածի, ավելի գրագետ պատասխան տա, Էդգարը մի քիչ առանց մտածելու պատասխանի, բայց պատասխանի, լրիվ պատասխանները ունի, ցանկացած բնակավարիչ, ինչ ոլորտից ուզում ես հարց տու, ինքը պատասխանի գիտի։ Ձեզ զանգեցին, կապ կա։ Վայ, բախտաբար։ Թավայի մեջ լցրել ենք գազան, մեր գյուղի բարբարով ասված, նույն ինքը սմետան։ Սմետանը պետքա մի փոքր հալվի, այս Նոր կամած, չէ, նոր զտած կաթի։ Նոր չի, մի քանի օրվա է, ցանկալի է մի քանի օրվա, թավ վիճակում, որ խավից ես պատրաստում,
համար այդքան հաճելի չի լինում, ինչ որ այ մի քանի օրվա պատրաստածով։ Մի տեսակ այս- շատ ակացի։ Ձերվակում տնակում երկրաշարժ։ Այսպես այս պինդ մասը պետք է մի քիչ ինքը ինձ լինի, որ ջրիկանա, Պատրաստում ենք։ գյուղի խավից։ Ահա, այստեղ արդեն պահն է հասունացել, 10 ընկերուհիս ու ես։ Այո, Հա։ 17 տարի անց։ 17 տարի անց։ Այո, այդ ընթացքում մենք երևի չենք էլ հանդիպել։ Մեկ կամ Մի հետ երկու Գեղամիշյանը։ Հերու։ Մեկ կամ երկու Անցած տարի։ Այսպես, Վալեջա ջան, արդեն պահն է հասունացել, որ աստիճանաբար ավելացնենք ալյուրը ու անընդհատ պետք է խառնենք, որ գնդեր չառաջանա։ Սարքում ենք խավից։ Այո, Էս էլ 10 ընկերուհուս ավելուկը։ Ավլուկի գալը։ այսպես աստիճանաբար խառնելով, ջրակը մի փոքր լցնենք, Մարմանդ կրակի վրա պետք է չէ լինի։ ցանկալիա մարմանդ, որ ինքը հասցնի եփվի ալյուրը սմետանի հետ, որ ուտելու ժամանակ ալյուրի համ չգա։ Պեսոկը շաքարավազը վերջում։ Հացը բանը էստեղ եք թխում, թե Չէ, այստեղ հարմարություն չկա հաց թխելու, գյուղից առնում ենք։ փուր բան չունեք։ Փուրը կա պատրաստի չի էլի։ Իսկ գյուղում փուր ունեք, թե էլի ժամանակակից։ Ունեինք, չէ, ունեինք, բայց այս երևի 2-3 տարի է, որ արդեն չունենք։ Հա։ Ինչքան չափեր եք ասես, Էլմինե ջան։ Չափերը աչքաչափով եմ ես հիմնականում անում։ Սրա համար չափ կարելի ասել գոյություն չունի։ Հետո այստեղ նախասիրության հարց է։ Մարդ կա սիրում է պինդ ու ոչ կարմրած վիճակը, կամ որ սիրում են չորացնեն, լավ կարմրացնեն, բայց դա արդեն էլ խավից չի համարվում էլի, իսկական խավիցը պետքա այսպես լինի։ Այս զրույցի թեժ պահին իմ սիրելի հեռուստադիտողին ասեմ, որ ես տողատակերի, թարգմանությունների, ենթագրերի կամ տիտրերի կամ լուսագրերի հետ որևէ կապ չունեմ, ավտոմատ թարգմանություն են, եթե ժամանակ ունենում եմ որոշ շտկումներ ես ինքս անում եմ, բայց խնդրում եմ մի գրեք, որ ենթագրերը սխալ են, հասկանալի է, որ կոնկրետ հիմա խոսում ենք Լորվա բարբառով, որոշ բաներ թարգմանիչը սխալ է հասկանում եւ սխալ ավտոմատ թարգմանություն անում, այնպես որ խնդրում եմ դա մի գրեք։ Եթե ուզում եք չտեսնել ենթագրերը, կարող եք էկրանի վերևի աջ անկյունում երկու S կամ C կամ C տառեր կան, սեղմում եք դրանց եւ ենթագրերն անջատվում են։ Հուսով եմ հետաքրքիր հաղորդում ենք պատրաստում։ 10 ընկերուհուս հետ։ Նրա ընտանիքի, ջերմ հյուրընկալ ընտանիքի հետ։ Այս զենը մի բան արժի, այս պճպճով սա հավեսով։ Իսկապես։ Ընտանիքն ավելի շատ ինչ է սիրում։ Ուտեստներից հիմնականում ժարիտ են շատ սիրեմ։ Հրաժանով։ Հա, ուտելու խնդիր գրեթե չունենք, փոքր տղայս ա, որ մի քիչ Մեր տան փոքր տղեն էլ։ Ես։ չի սիրեմ, ամեն բան չի սիրեմ, պետքա յուրահատուկ բաներ լինի, որ իր սրտով լինի։ Ինչ ես սիրում։ Ժարիտ։ Տենց։ Ժարիտ ու վերջ։ Հա։ Բա դու։ Ինձ մոտ ամեն ճաշեր սիրում եմ, բացի մստային ճաշեր։ Հա, հիմնականը մսամթերք չեն սիրեմ, հազվադեպ են։
միս ուտեմ իրանք, այն էլ խոզի, ուրիշ ոչ մի միս չեն սիրում։ Այստեղ կրակը մի փոքր արագացնենք, որ պեսոկը և հիմա արդեն Պիտի հալվի պեսոկը, թե պարտադիր պետք է հալվի և պեսոկը լցնելուց հետո մի քանի 5-6 րոպե ցանկալի է նորից եփել։ Էլի պեսոկը աչքաչափով։ Հա, աչքաչափով։ Ես հիմնականը աչքաչափով եմ անում, ճաշակին այնպես չկա։ Ու չեմ չորացնում, որ ինքը իսկական խավիցը հենց դա է։ Որ չորացնում են արդեն դա Դառնում է հալվա։ Հա, իսկապես հալվա է դառնում, հա։ Այսպես տակնու վրա անենք, լավ համասեր զանգված ստացվի ու ինքը պարտադիր պետք է եփի։ Երկարատև եփա իրան։ Ու մարման կրակի վրա, չէ՞։ Հա, պարտադիր մարման կրակի։ Ուր հասանք, Հերմինե ջան։ Հասանք Հասնինք Սասուն, մտնինք Վան։ Հասանք վերջին, կուլմինացիային, ինչպես Այստեղ ասում։ արդեն հավաքում ենք այսպես ու այս գտալով տրորելու ժամանակ արդեն մենք եթե պեսոկի ձայնը չի լսվում, ուրեմն պատրաստ։ Հիմա ոնց լսում է, թե չէ։ Չէ, արդեն պատրաստ է մեր խավիցը։ Կտեղափոխենք դարսեի մեջ, այսպես կհարթենք։ Այ հալվան սա չի, սա խավիցն է, հալվան գիտես ոնց է լինում, որ շատ չորացնում են ու հիմնականում հալածյուղով կամ կարագով են պատրաստում, բայց սմետանով պատրաստածը դա նույն ինքը խավիցն է, որը այս պահին գտնվում է իմ ձեռքերում։ Մեր հին հայկական, չէ, ավանդական, պատմական ինչու չէ, որովհետև հիմա սարվորները, քանի որ բավական քչացել են, առաջ սա հատնտի։ Ժամանակին հաճախ էին պատրաստում։ Ժամանակին սրա համը ավելի շատ մարդ գիտեր ըստիս, քան հիմա, չէ։ Հիմնականում տատիկ պապիկներն էին շատ հաճախ պատրաստում, հիմա մարդկա անգամ երևի չգիտի դա ինչ է, ու մնաց պատրաստելու դեպք իմանում։ Հյուրերի դեպքն են Չի, որ ինչ-որ չեն սարքում, հա։ բարդ գործընթաց է։ Դուք հաճախ եք սարքում։ Ոչ հաճախ, բայց ցանկություն ունենալու դեպքում, որ ասենք մարդիկ ցանկություն են հայտնում, որ քո ձեռքի պատրաստած խավիցն ենք ուզում։ Հիմնականում կարելի ասել հայրի կերակուր է համարվում ու սարը ասոցացնում են հալվայի, խավիցի և եղուշորի հետ։ Եթե գնում ես սար, ուրեմն պետք է խավիցն ու եղուշորը անպակաս լինի, ինձ թվում է սարի համն ու հոտը դրա մեջ է։ Այսպես։ Հարթեցնում ենք, սպասում հովանալ։ Կարող ենք մի փոքր ձևավորել, այսպես նախշեր անենք, ավելի գեղեցիկ երևանու համար, պարտադիր չի, բայց ցանկալի է, գեղեցիկ այսպես լինում, այսպես փոքրիկ շտրիխներ ենք անում, հիմնականում մարդիկ սիրում են սառը վիճակը, բայց նախասիրության հարց է, չգիտեմ, հիմա կհամտեսես և քո կարծիքը կհայտնես, հուսով եմ հուսախաբ չես անի ինձ, այսպես կարող ենք տեղափոխել, այսպես ասած մեր հյուրասենյակ, համեցեք, Տեղափոխվեցինք, ձեր կոկիկ հյուրասենյակը։ այսպես, Ձեր պատուհանի տեսարանը։
դասընկերուհուս։ Տեսնենք։ Չէ, հերիքա։ Քո անկեղծ կարծիքը։ Շատ համեղ։ Իմ անկեղծ կարծիքը շատ համեղ, շատ անուշ, հրաշալի ուղղակի, որովհետև նախ ես սիրում եմ, հետո սիրում եմ մի քիչ տաք ուտել, ճիշտն ասած, տաք էլի, Ճիշտ ժամանակին ճիշտ մատուցեցի։ ժամանակին ու անուշ, իրոք, մի բառով անուշ, երկրորդ բառ, չգիտեմ, անուշում ամեն ինչ կա, լավ իմաստով, ամեն լավ բան, շատ համեղ։ Այստեղ արդեն այդ թթված սիճուկ ավելացնելուց հետո վերեցինք այս աստիճանին, որ ես ասեցի չէ, որ 1 ժամ կամ 2 ժամ հետո պետք է լինի, հիմա արագացրեցի պրոցեսը, հիմա կարանք այս պահից սկսված դնենք վառարանին, կացան։ Պատրաստենք ջիլ պանիր։ Վառարանը վառելուց հետո պատրաստենք մեր ջիլը, այսպես։ Այստեղ արդեն մեր թթված կաթը դրել ենք վառարանին, սա պեպսի է, ջրով բացած, Մակարդ այսինքն։ սա մայա է համարվում, սրանով ենք մեր ջրի ամենակարևոր բաղադրիչը համարվում է մայան, առանց սրա չենք կարա ջիլը անենք, այսքանը Շիճուկով բացած էլի, չէ, գոլ ջրով, Հա։ այսքանը կարծում եմ բավական է, ես մի փոքր շատ եմ լցնեմ, որ ջիլը որակով ստացվի ու դիմանա աջրի մեջ, եթե ինքը պինդ չեղավ, չի դիմանա, ի փափուկ ալնեմ ու աղաջրի մեջին չի դիմանա։ Երևի սառն էր դրսում, որ վառարանի տաքությունը դուր եկավ։ Այսպես աստիճանաբար խառնում ենք, մի պահ կարանք չխառնենք, նորից խառնենք, այնքան, որ արդեն ինքը այս շերեփի վրա կամաց սկսում է հավաքվել։ Արդեն անջատվում է ջիլը, կաթից դառնում է Հիմա այսքանից քանի ջիլ դուրս կգա, մոտավորապես քանի կիլոգրամ է։ Դե նայած, նախասիրության հարց է էլի։ Մարդկա կարա այսքանից մի 7-8 հատ պատրաստի, բայց շատ փոքր։ Հա։ Կա, ես հիմնականը միջին չափի եմ պատրաստում, այսքանից կարող անեմ մի 4-ից 5 հատ, բայց նորմալ։ Այսինքն քանի կիլոգրամ է այդքանը կլինի։ 2-3 Չէ, ավելի, շատ, Շատ։ բաժե 5, Հա։ հա, 5։ Այստեղ արդեն տակից կամած ջիլը դուրս է գալի։ Որ Ինքը փորձարկում ենք աստիճանաբար, տենց այսա կտեսնեք փաթաթվում է, այսպես խառնելու ընթացքում շերեփի վրա։ Ու կաթից վերածում սիճուկի։ Ուր հասանք Երմինե ջան։ Ուր հասանք այնտեղ, որ արդեն ջիլը դուրս եկավ կաթից։ Բաժանեցինք մայր հողից։ Այսպես։ Կարևորը մենք պինդ կպչենք մայր հողին, չէ։ Այսպես խառնում ենք այնքան ժամանակ, որ այս բաց գույնի սիճուկը կանաչ գույն դառնա։ Տաք է, չէ, բավականին ջուրը։ Բայ հարկ է տաք է։ Դրա համար եմ ասում, որ ամեն մարդ չի կարա։ Այս տաքությանը Ես հիշում եմ դիմանա։ առաջ ալերգիա, ինչ որ ձեռքերն էին վառում, այդպիսի բաներ էլ Հա, կային, դա չէ։ եղել է։ Այն ժամանակ կար, հիմա այնով է ճիլանը, որ մի հատ էլ վառվի։
Մայրու որդի։ Հիմնական ճիլանողները։ Բայց ուրիշ գյուղերում էլ չեն անում, թե մենակ տեսեղում կամ էս մոտակա գյուղերում։ Այն վերևի գյուղերը մոտ գորի շրջանում նրանք կատ չեն վաճառում, հատկապես լորուտը, շամուտը նրանք կամ հորթեյը տակին են պահում կամ էլ իրանք ջիլ են անում ու վաճառում են, ոչ մի խնդիր չեն ունենում, իրանք մեր նման չեն անում, կթմեն ենքան այս թթու շիճուկը լցնում են, միջև ջիլը ըլի, նրանք պեպսի չեն գցում, բայց այդ այդքան չի դիմանում, սա ավել դիմանում է։ Եթե աղաջուրն էլ նորմալ ալեմ, լավ հունցած ալեմ, շատ երկար գնում է։ Այստեղ մի փոքրիկ նրբություն էլ կա, որ բացահայտեմ, այս վիճակով, այսպես ցանկալի է, այսինքն անկյուններով, պտտես, որ ընդեղ անկյունները նստած հատակին, ջլի մնացորդներ են ելնում։ Այս սրանց մասին էր խոսքը, սա հատակի վրայից կպավ իրան, այն մեզ շարժումի հետևանքով, այսպես։ Բայց հետո որ մնում այդ ջրի մնացորդները հատակին նստած, արդեն որ այս սիճուկից մենք բարոկ ենք պատրաստում, սիճուկը ես եփում եմ ու լոր եմ պատրաստում դրանից։ Այդ ջրի մնացորդները որ սիճուկի մեջ մնում, լորի մեջ ասես կոշտուկներ ալինեմ, մոթալի ժամանակ որ մոթալ ենք անում, այդ կոշտուկները տհաճ զգացողություն այլ իբերանիտ մեջ։ Այսպես, ինքան ժամանակ խարում ենք, այստեղ տես տակից ինքը դուրս է գալիս, ենքան ենք անում, իչև այդ դուրս եկող ջլերը չերևան։ Հետո արդեն կտեսնես ես շիճուկը ես մի քիչ շատ մասը կվերցնեմ, ջիլը մեջին ենքան կհունցեմ, որ ցանկալի է ջլի մեջ այս սիճուկները չլեք, այսա ենքան հունցելու եմ, որ շիճուկը ջլից դուրս գա, որ պանիրը դիմանա։ Սենց որանում ես պանիր ավելի ապնդվեմ ու որակով է դառնում էլի։ Տաշկիրա ով է գյուտն արել։ Այդ հարցը երևի բոլորիս է մտահոգ եմ, բայց իսկապես բոլորս հետաքրքրված ենք։ Ով է այս գյուտի հեղինակը, ով է այս գյուտի հեղինակը։ Իսկապես գիտությունը, մարդկությունը տարիների ընթացքում ինչքան է զարգացել, որ ինչ մտահղացում է ունեցել, որ կաթից ոնց կարելի է ջիլ պատրաստել։ Հիմա դժվար թե այդքան հեռուն գնային, բայց առաջ Հիմա ոչ մի տեղ չեն գնով, մնա հեռուն գնան։ Ինչ կան հեռախոսի մեջ են, չէ։ Մի հեռու չեն գնում։ Այս շիճուկը հիմա Առանձնացնում ենք, որպեսզի ավելի հեշտ կարողանամ աշխատեմ ջրի հետ։ Սա արդեն անասնակ էր, թե։ Հա, անասնակ է, բայց ես կարելի ասել չեմ թափում էլի, հիմա սրանից պետք է ես լոր պատրաստեմ ու նոր, լորից ստացված սիճուկը արդեն նոր տանցի անասնակ։ Մոթալ փաստորեն անում եք։ Հա։ Ոչ շատ, բայց իմ ընտանիքի համար էլի վաճառքի չէ։ Իսկ մոթալը ոնց են պատրաստում։ Մոթալը ջլից և լորից։
լորը էփելուց հետո լցնում ենք մեշոկի մեջ ու ծանրոցի տակ դնեմ։ Որ ինքը ինչքան կախած ժամանակ քամվում է, դեռ իր մեջ սիճուկա պարունակում լորը ցանկալի է առանց սիճուկի լինի չոր, որ սենց փշրվի ձեռքերիդ մեջ ու ջիլը հանում ենք աղոջրից, մի օր աղոջրից հանած թողնում ենք, կտրատում ու այդ ստացված լորի մասայի հետ շերտ լցնեմ ու ծանր ինչ-որ բանով անընդհատ սեղմում ենք ինչ տարայի մեջ, որ պատրաստում ենք, անընդհատ սեղմելով, հետո վերջում արդեն աղ ենք լցնում երեսին, 3 օր այդ դիրքով պահելուց հետո 3 օր անց արդեն շրջում ենք բերանի վրա։ Հողի մեջ, չէ՞։ Հողի մեջ չէ, դե հիմնականում Մի ժամանակ, բայց հողի մեջ է։ Չէ, պետք է մոխիր են տատիկները ես տեսել եմ լցնեմ, բայց ես ոչինչ չեմ անում։ Ինքը իրանով շրջում։ Նույն ձևով։ Ու նորմալ մնում է։ Հիմա սա արդեն անցնենք ձեռքերով աշխատելու։ Մի քիչ դժվար ոչ հաճելի պրոցես է, բայց ինչպես ասում ենք, աշխատանքը։ Դա է պետք է անենք։ Անկախ նրանից դա հաճելի, հեշտ է թե դժվար, աշխատանքը պետք է կատարվի ու ավարտին հասցնենք։ Այսպես տակ, շտուկի մեջ, Լավ պետք է ունեցեմ, որպեսի մեջին շիճուկ չմնալ, որ ինք աղաջրը մի տեսակ մենք ասում ենք փթրական եմ, այլի չի դիմանում երկար, փափկում ու կշրվում, ինչքան հունցում ես, ինչքան երկարացնում ես, թե Սա արդեն կարանք վերցնենք, վարարանի վրայից, տեղափոխենք իր տեղ։ Այսպես ցանկալի է մի քանի անգամ, այսպես կցնելով, անընդհատ տրորել ձեռքերի օգնությամբ։ Ինչքան ես տենց ենք անում սեղմելով, այսպես, որ իր մեջ ես շիտուկը ցանկալի է դուրս գա ամբողջովին։ Այսպես։ Եռման աստիճանի չէ մոտավորապես։ Գրեթե։ Թե մի փոքր էլ մնար, հաստատ կերա։ Այսպես տրորելով, անընդհատ ձեռքերի օգնությամբ պետք է իրան տրորես։ Անընդհատ։ Այ այս փայլուն ու այ այս տեսքը Էլաստիկությունը։ Սա գիտես ինչի հետևանք է այն փրփուրը քաշելու։ Հա։ Որ փրփուրը կաթի երեսի քաշում ես, պանիրդ այս տեսքն է ունենում։ Իսկ չքաշելու դեպքում ինքը սրանց վրան ինչ-որ փոլորներ է գալիս։ Ջիլը գեղեցիկ չի լինում։ Բավականին հաճելի եւ գեղեցիկ է ստացվում։ Սրանց մասին է խոսքը, ստեղ ինչ-որ նկատվում է, այս փուչիկները ձեռքից տակ, մատից տակ։ Դրանք ինչի հետևանք են։ Սա պետք է անընդհատ այս ձենց տրորես։ Այս սրանք պետք է դուրս գա ջլի մեջից, այսպես։ Տրորելով ու ինչքան այս պրոցեսը կատարում ենք, ձեռքերի օգնությամբ անընդհատ իրան այսպես ձգում ենք, անընդհատ ձգելով երկարացնում ենք։ Հիմա անընդհատ պետք է սենց երկարացնենք այս տակ շեճուկի մեջ, որպեսի բոլորը միահավասար լինի, միտեղ հաս չլի, միտեղ վար։
աստիճանաբար ասենք ձգելով տանում ա, որ շիճուկի մեջին չմնա։ Ոնց որ ասի չփթրական է, էլի։ Ինչքան ասենց ձգում ա, այնքան ավելի բարակ Ջինը ինքել է։ էլաստիկ է դառնում։ Ահա։ Ձերքի վրա էլ պետք է, չէ՞։ Թե չէ։ Հա, ինը գյուղերը մեկպես են անում, ձեռքի վրա փաթաթելով, բայց ես հիմնականում այս ձևով եմ անում։ Նախասիրության հարց է, չգիտեմ, ոնց հարմար է։ Երկու դեպքում էլ նույն կինն է ստացվում, դեմ չի որ ինչ որ առանձնապես փոփոխություն ալնում, բայց ես հիմնականում այս ձևով եմ պատրաստում, որովհետև իմ մայրիկը միշտ ցենց էր անում։ Հիմա ինչքան սենց պտտի, այնքան ավելի ա ձգվում ինքը ու երկար եմ ա։ Ես իմ մայրիկից եմ սովորել ջիլ անել է, անընդհատ ինքը որ ջիլ էր պատրաստում, ես գալիս էի կողքին նայում, ամեն մի դետալը, ամեն մի շարժումը ոնց էր անում։ Ինձ թվում էր, թե ամեն մի քայլի մեջ, ամեն մի այս ձեռքը շարժելու մեջ ինչ որ մի հատ գաղտնիք կա, անընդհատ ուզում էի բացահայտեմ այդ գաղտնիքը։ Ու ստացվեց փաստորեն լեզուն գտնել։ Միշտ որ գնում էի մայրիկիս մոտ ասում էին ուզում եմ ես էլ սովորեմ, ասում էի այ բալայն չի տա պետքը, ասում էի մարդ եք էլի մի չիմանամ ձևը։ Ու մի օր պետք է կավ։ Մարդեն մի հավասար դարավ։ Քանի մետր։ Հիմա արդեն կարանք Այս աշխատում ես, այս կարի շատ հարց չլի, չնայած մենք կտրում ենք, որ չգիտեմ, կոկլ է կրում, ավելի սիրուն է։ սպես Ես էլ սրբում ենք, որ ինքը չորանա էլի ջիլով, են չորանով մի տեսակ ոնց որ ճաք է։ Ես անընդհատ, քանի որ տակա երկար եմ ինքը։ Դիշքը պետքա շուտ-շուտ փոխես, արագ-արագ փոխես, որ միտեղ հաս չլի, միտեղ բարակ, մեջին շիճուկ չմնա, չփտրակացնի, ոնց որ ամբողջ աշխատանքը եթե ես փետի վրա շուտ-շուտ չես շրջեմ, փչանում է։ 1000 ու մի գաղտնիք։ Հա, Իմ հերոստատիտողը այսօր եւս մեկ հետաքրքիր պատմության ընտանիքի մարդկանց աշխատանքի հետ ծանոթացավ, հուսով եմ, որ կհավանեք, սիրելիներ, կտարածեք, կբաժանորդագրվեք, կասեք ձեր ընկերներին, որ այսպիսի մի լավ ալիք կա, իրենք էլ կբաժանորդագրվեն, կգրեք ջեր ու մեկնաբանություններ, կլայքեք։ ու անպայման կլայքեք, այո։ Դες մի ինքնանթատ ինչքան պտտում է, թողում է, ինքը ձգվում է երկար, քանի որ դեռ տակ է։ ավելի ճիշտ է ինձ թվում է անընդհատ տեղափոխել, որ այստեղ այ այս իրավիճակը չստեղծվի։ Որ միտեղ հաստ չմնա, միտեղ բարակ էլի հավասար լինի։ Մեզ որ սենց գցում ենք փետին, այսքան մասը մի տեսակ լենա դառնում։ Անընդհատ էլ դիրքը փոխում ենք, սենց անում, համ ստեղ շիճուկն են, ձեռքերով ձգում ենք, համ էլ ընդհանուր սենց միահավասար ալում։ Էս էլ իմացանք, Ինչքան կարճ չէ, բայց մի ձգվեց, ինքը երկար է շատ աստիճանաբար։ հետաքրքիր։ Տանակը Որ կտրենք, ու սենց շատ հաճելի է ուտելը։ Այսպես արդեն կարանք հավասարացնենք։ Այսպես կարող ենք մասերի բաժանել, արդեն ցանկության հարցա, թե ով ինչ չափ է նախընտրում։ Հիմնականում ես միջին չափն եմ նախընտրում, որ ավելի գեղեցիկ նայվի, ավելի հաճելի լինի աչքին։
Չեմ սիրում, որ շատ մեծ խոշոր ջլեր են Ինչքան սենց սիրուն բարակ կոկլիկ ջլեր անեմ, այնքան ավելի լավ է հասունանում, ինչքան լեն եղավ, նա չի հասունանում։ Այս այլ ստեղից կկտրենք։ Կոկոտրենք կուտենք էլ, սենց շատ հաճելի է, շատ։ Այսպես, արդյունքը ստացվեց 4 ջիր։ Քանի լիտր կաթից Մոտավորապես 30-35։ ու քանի կիլոգրամ կլինի 4 ջիլը 4 մոտավորապես 4.5 լավ են, կեսը։ կեսը հեչ 4 կիլո ջիլը։ Կեսը հեչ εμրաս մակուխաթեր կեսը հեչ Ահա եւ վերջ, ես այսպես ծայրերը կտրում հեռացնում եմ։ Որպեսի ավելի սիրուն։ Համելնա չի թողում, որ հասունանա էլի։ Հիմա այստեղ մի քիչ մնա, որ այս սիճուկի, որ տեսնում եք կաթում հատակին, այդ սիճուկները հենց արդեն, այդ չի կաթում, արդեն հավաքում ենք։ Գոլ վիճակը, այս շիճուկի մեջ ենք փաթաթում ենք ջլեի, գոլ վիճակում դրում ենք ստի, մարդկա չգիտի խի, բայց որպեսի հասունանա, ինքը սրանից փոքրանում է ու տրզում։ Որակը։ Ես էլ մեր թել պանիրը, ջիլը, Այսպես, սա էլ մեր այսօրվա ջիլը, պեսի տեսքում։ գեղեցիկ շատ Հա և վերջ, այսքան։ Հիմա մեր պատրաստած ջիլը հավաքում ենք։ Այսպես։ Սա էլ է, էլի մարդիկ ինչպես նախընտրում են, այնպես էլ հավաքում են, ես ունեմ իմ ձևը, էլի իմ մայրիկի պատրաստած ձևով Ձեր մայրիկի ձեռագրով Այսքան արանքը թողնում ենք, որպես ինքը փոքրանում է ու տրզում է, Այս ամենի, որ հասել եմ, դա իմ մայրիկի շնորհիվ։ Իրենից տեսնելով, սովորել եմ, տասնյակ տարիներ ինքս սարա եկել, Այս գցեմ ենք, որպեսի չքանդվի այս մեջը։ այսպես, ստացվում է այսպես։ այսպեսի գեղեցկություն Ու այդ նույն ձևով մնացած բոլորը։ Այս դասավորությունը պարտադիր է, այսպես կպչելու դեպքում ջիլը չի կարող շիճուկի մեջ հասունանա ու տրզի։ Սենց որ թողնում ենք աստիճանների ձևով ինքը շիճուկի մեջ նորմալ տրզում ու ավելի սիրուն ալնում։ վստահ եմ շատ հեռուստադիտողներ պիտի իրենք էլ փորձեն էլ չասեն որ նաև սարվորներ պիտի փորձեն երիտասարդ Հերմինեի Բարդ բան չկա, ընդհանրապես մարդ եթե ցանկություն ունենում է, իր համար բոլոր դժվարություններն էլ հաղթահարելի են ու սիրելի։ Բայց թե դժվար է լամատները դառել։ Բարդ բան չկա, պարզապես ցանկություն է պետք։ Մարդ եթե ցանկություն ձգտում ունեցավ, ցանկացած աշխատանքի, բարդ իրանից ոչինչ չի, բարդություն չի ներկայացնում էլի։ Ամեն աշխատանք թեպետ իր բարդությունն ունի, բայց եթե դու տրամադրված ու քեզ համար դա հաճելի process է, անում ես, այն որ տհաճ զգացողություններ ես ունենում, այդ վառվում ես, չգիտեմ, այդ process-ը քեզ համար հաղթահարելի է, դժվարություն չի ներկայացնում իրանից։ Միայն ցանկություն, մարդ պետք է ամեն ինչի հանդեպ Սա ցանկություն, ոնց որ միջին չափի ջիլներ է։ ցանկություն ու տրամադրություն։ Հետո շատ մեծը պետք չի, նա չի կարեմ հասունանա, չի հասցնեմ, որ շեջուկը գոլեն գցեմ, չի Մի հասցնեմ։ դժվարություն։ Պարզապես զինվում ենք համբերությամբ, որ գործը գլուխ կա գործը գլուխ կա։ Եթե հուսահատվես, ասես չի ստացվում, Անընդհատ չտիրել ստացվի։ Ոնց տրամադրվում ես, նենց էլ գնում է։ ահա եւ վերջ։ Այսքան պատմություն։ Ես էլ մի առաքելություն։ առաքելության մի մասը Այսպես։ մի փուլ է Հիմա այս շիճուկը
Մի քիչ կհովանա։ Մի քիչ այն աստիճանի, որ ձեռքդ, այ հիմա ճիշտ ժամանակն է։ Հա։ Ճիշտ ժամանակն է, որպեսզի տեղափոխենք իրան շիճուկի մեջ։ Ու այսպես շիճուկի մեջ մնալու է միջև Հետո առավոտ։ կտեղափոխեք տակառի են մյուս։ Հա, սա միջև առավոտ թողնելու եմ այստեղ։ Ինքը Կդնենք առավոտը ինչ-որ շիճուկի մեջ սեղանի ցանելու վրա, եմ։ ինքը կքանվի շեջուկը, մի հատ կգցենք ջուրը կհանենք, որպեսզի աղաջուրի երեսը տենց մենք թրթուրի նման բան ենք ասում, իսկ չսպիտակի մաքուր մնա էլի։ Հարճը, հա։ Հա, Հա, առավոտ արդեն շիճուկից կհանեմ, մի փոքր շիճուկից կքանվի ու կտեղափոխեմ աղաջուրի մեջ։ Էսել սեհ։ Այ, այսքան։ Փորձենք 10 կիլոս եւ նրա տղայի պատրաստած թել պանիրը։ Նոր հովացել է։ Ճշճռան, համեղ, սիպտակ շարմախ, ընտիր մի խոսքով։ Իրոք որ հրաշալի է։ Մժույգը շտով կհեծնենք քեզ եւ թափառենք լորվա Սարերում